Ապրիլի 5-ին Հայաստանի Հանրապետությունում կանցկացվի հանրաքվե սահմանադրությունում փոփոխություններ կատարելու վերաբերյալ։ Քաղաքացիները որոշելու են սահմանադրական դատարանի նախագահը, դատավորները շարունակելու են պաշտոնավարել թե ոչ։ Հանրաքվեի վերաբերյալ մասնագետները հակասական կարծիքներ ունեն։ Փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյանը կարծում է, որ շրջանցվել է սահմանադրական վերահսկողությունը։ Սահմանադրական վերահսկողությունը շրջանցվել է այս նախագիծը, իսկ դա խնդրահարույց է։ Դա նշանակում է, որ ազգային ժողովը չէր կարող դաղարկել հանրապետության նախագահի ստորագրմանը, հանրապետության նախագահը չէր կարող այդ հանրաքվեն նշանակել, ստորագրել, և բնականաբար հանրաքվեն անցկացվելու դեպքում էլ արդեն իր տակ լուրջ իրավական ռումբ է ունենալու։ Փաստաբան Կարապետ Բադալյանը նշում է, որ սահմանադրական դատարան նախագիծը չէր կարող ուղարկվել, քանի որ դատավորները չէին կարող անաչառ որոշում կայացնել այն դեպքում, երբ հարցականի տակ էր դրվելու իրենց պաշտոնավարումը։ Ինչ կկատարվեր սահմանադրական դատարանում ըստ ձեզ, այսինքն եթե հարցը վերաբերում է սահմանադրական դատարանի 7 անդամների պաշտոնավարման դադարեցմանը, իրենք կարող էին այդ գործի քննությանը մասնակցել։ Պարզ է, որ ոչ և նման իրավունք էլ չունեին։ Հիմա եթե սկզբանը էլ պարզ է, որ սահմանադրական դատարան այսօր իզորուչ է, քվորում չկա, որ այդ գործը քննի, նշանակում է, նույնիսկ եթե իրենք իրավացի են, ապա դա բովանդակային առումով իմաստազուրկ է։ Արա Զոհրաբյանը նշում է, որ սահմանադրական դատարանի դատավորների մեծ մասին հեռացնելով խնդիրներ են առաջանալու։ Վերջինս չի հասկանում նաև գործընթացում իշխանության դրսևորած տապողականությունը։ Նրա խոսքով ավելի ճիշտ կլիներ փոփոխությունները կատարել սահմանադրական բարեփոխումների շրջանակում։ Ինձ թվում է, այս ճանապարհի մասին վարչապետի թիմը կամ իրենց իրավախորհրդատուները չեն նկատել, չեն ասել։ Ես օրինակ այդ կարծիքն եմ, որովհետև եթե վարչապետին ներկայացնեին, որ կա այսպիսի ճանապարհ, օրինակ նոր սահմանադրություն ընդունելու ճանապարհով գնալ այս լուծմանը, ես կարծում եմ վարչապետը կընտրեր իրավական ճանապարհը, որով մեկը կարծում եմ մի քիչ հեռատեսություն ունեցող մարդ չէր գնա ոչ իրավաչափ ճանապարհով, հասկանալով, որ դա վաղը մի օր իր համար խնդիր կարող է առաջացնել։ Փաստաբանների պալատի նախագահը նշում է, որ թե նախկին, թե գործող իշխանությունները ճնշում են դատավորներին, սակայն ձևերը տարբեր են։ Եթե որևէ դատավորին ցանկանային ճնշեն, ապա այդ ճնշումը որևէ մեկը չէր տեսնելու։ Այս իշխանությունը դրիվ հակառակն է անում։ Մի կողմից դա երևի թե կարելի ասել ազնիվ է, նույնիսկ այդ իրենց մտքերը չեն թաքցնում, ինչ մտածում դա արտահայտում են, բայց հաշվառնելով, որ իրենք իշխանություն կրող են, այս առումը վտանգավոր է դարձնում բնականաբար իշխանություն կրողի կոմից նման անհանգիստ շարժումները կարող են իհարկե բացական հետևանքների բերել։ Կարապետ Բադալյանը նշում է, որ դատավորները եւ իշխանության մյուս թևերը միշտ էլ ճնշման տակ են, եւ նրանց խնդիրը այդ ճնշմանը դիմակայելն է։ Իսկ ով ասում, որ իրենք անոթ տարածության վակում են գործում, ոչ, իրենք վակում չեն գործում, իրենք մեր հասարակության մասն են, եւ այն բոլոր ճնշումները, որ ամբողջ հասարակությունը կրում է, իրենք էլ են կրել, իրենց նկատմամբ եւ բացական եւ դրական կարծիքներ կլնեն, ամենատարբեր, այնպես որ ես չեմ կարծում, որ կա մի հասարակություն, որտեղ իշխանության ճյուղերից որից է մեկի նկատմամբ ճնշում չկա, իրենք գործում են ցնց վակումի մեջ։ Եվ հենց դատավորը նաև կարող է դիմադրել և արդար վճռներ կայացնել։ Նշենք, որ մինչև նախագահի կողմից հանրաքվեի նշանակման վերաբերյալ հրամանագրի ստորագրումը Փաստաբանների պալատի խորհուրդը հանդես էր եկել հայտարարությամբ։ Նշվում էր, որ սահմանադրությունը փոփոխությունների նախագիծը իշխանությունների բաժանման և հավասարակշռման սկզբունքի խախտում է։ Խորհրդի 12 անդամներից 2-ը չէին ստորագրել հայտարարության տակ։ Տիգրան Խուրշուդյանը բացակայության, Գայանե Դեմբերճյանը հայտարարության տեքստին համաձայն չլինելու պատճառով։ Այնպես չէ, որ 2100 փաստաբանը մտածում են այնպես, ինչպես ես։ 2100 փաստաբանի մեջ կարող են լինել 2300 տարբեր կարծիքներ։ Եվ դա մենք արգում ենք, մեզ մոտ գործում է ժողովրդավարական այն կանոնը, որ մեծամասնությունն է ստեղծում որոշումները կայացնում։ Փաստաբանները ընտրել են իրենց կառավարման մարմինների ներկայացներին, ինձ խորհրդի անդամներին, և մենք ներկայացնում ենք արդեն փաստաբանության շահերը։ Ամեն մեկն իր լիազորությունների շրջանակում։ Տվյալ դեպքում խորհուրդը պատշաճ իր որոշումը կայացրել է, և դա փաստաբանների պալատի պաշտոնական տեսակետն է այլևս։ Փաստաբանների պալատի հայտարարության վերաբերյալ վերապահումներ ունի նաև փաստաբան Կարապետ Բադալյանը։ Նրա խոսքով պալատը այդպիսի հայտարարություն տարածելու իրավասություն չուներ։ Ես չեմ լիազորել փաստաբանների պալատին իմ անունից նման իրավունքի վերաբերյալ հայտարարություններ անել։ Չեմ կիսում այդ հայտարարությունը, և եթե նայենք, տեսնենք պալատի խորհրդի կազմում ովքեր են, ապա
ակնհայտ է դառնում, թե ինչ են նման քաղաքական գործընթացների մեջ փորձում ներքաշել Փաստաբանների պալատին, որովհետև դա էլ մի տեսակ ոնց որ այն վերջին հանգրվաններից լինի նախորդ իշխանության, իրենք այդպես են իրենց դիրքավորում, որը ինձ համար անընդունելի, անթույլատրելի է։ Այսպիսով սահմանադրական դատարանի 7 դատավորների ճակատագիրը կորոշի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։